նախարարների աշխատավարձերի բարձրանալու մասին, երբ ուրը հրապարակվեց և ըստ էության հաստատվեց, մամուլում հրապարակում եղավ, որ նաև մարզպետներն են, մարզպետների աշխատավարձն էս ասած նաև գաղտնի ձևով բարձրացվեք, կարող եք հաստատել, կա նման բան, թե ոչ։ Այդ մասին վարչապետը բավականին ընդգրկուն ելույթ ունեցավ, որին հաջորդեց նաև վարչապետի խոսնակի պարզաբանումը, որտեղ այո կարանդրադարձ կառավարության անդամների, նախարարների, փոխնախարարների և մասնավորապես մարզպետների մասով։ Ինչքան է բարձրացել, պարոն Պատրոսյան, ինչքան է մարզպետները բարձրացել։ Ընդհանրապես որևէ ավելացնելու բան չունեմ, ընդհանցակարգային առումով, քանի որ գաղտնի փաստաթղթով է շրջանառվել, որևէ գաղտնի փաստաթղթ։ Բայց ես ի պաշտոն եմ իրավունք ունեմ։ Նախարարներին հայտնի դարձավ, որ նրանք միլիոն ու կես են ստանում, հա, փոխնախարարները 1 միլիոն, ինչու մարզպետներին էլ չիմանանք։ Մարզպետների մասին անդրադարձ կա վարչապետի խոսնակի պարզաբանման մեջ, խնդրում եմ ծանոթանալ այդտեղից, գաղտնի որևէ փաստաթղթի բովանդակության հետ կապված, ես իրավասի չեմ ընդունում։ Պետք է իմանա, թե որքան աշխատավարձ է ստանում, ինչ։ Ձեր ընդունում հայտարարում ենք, հայտարարել ենք։ Շատեր այդ հայտարարագրման համակարգից չեն կարողանում օգտվել, պարոն Պետրոսյան, եթե համացանցում գտնում են ոլորտը դառնալը։ Հարգելիներս, խնդրում եմ ձեզ այս թեման համարենք սպառեք, ասենք ինչ թեմաներ։ Ասում են մարզպետները ընդհանրապես պետական պաշտոն են, բարգեւաբերումը տալիս են հիմնականում իրենց մարդկանց, այսինքն մարդիկ, որոնք ուրիշ թիմակից են համարվում։ Օգնականներ, խորհրդականներ, հայեցողական պաշտոններ։ Որպես մարզպետ ու՞մ եք բարգեւաբերում։ Ես դա իմ մասով երկում եմ 100%-ով։ Բարգեւաբերումներ ստացել եմ բացառապես բոլոր աշխատակիցները մարզպետարանի, բոլոր շուրջ հարյուր աշխատակիցներ ունենք այս պահին, ինչպես նաև անցյալ տարեմուտին ամբողջ մարզային դենթակայության հաստատությունների գրեթե 90% աշխատակիցներ, այդ թվում մարզպետարանի դենթակայության գործող հանրակրթական դպրոցներ, ուժ հաստատություններ և ՍԱՏԳ-ներ, միայն այն դպրոցներում և ուշ հաստատությունների մի փոքր քանակ, որտեղ որ ֆինանսական բացեր եք ունեցել և որոշակի օրեն վնասով է տարի փակվել, այդ հաստատություններում մենք պատճառը չենք տվել։ Մնացած բոլոր հաստատություններով, տնօրենների սկսած մինչև մաքրուհիները ստացել են պատճառներ, ինչը նաև սոցիալական վիճակի մեղմելու հաս քաղաքականությունը, չեմ չափազանցնի ասելով, որ շուրջ 3200-300 հոգու մասին է խոսքը, աշխատակցի, մարզային ենթակայության հաստատություններ, որ ստացել են պարգևավճարներ, և այդ պարգևավճարները վերջի վերջո հանրության մի մասին է հասել, ովքեր պետական համակարգի միջին ուսած ուղակներում են աշխատում։ Պարգևավճարների հետ կապված տեսեք վարչապետին ասում է, որ պետական համակարգում ցածր է, և արդյունավետ աշխատելու համար պետք է որ աշխատավարձերը բարձր լինեն, բայց այնակ հանրությունը ինչպես է տեսնում դեր արդյունավետ աշխատանքի արդյունքան, եք ինչ է կարել, որի համար պետք է բարձր դարձրել ավելի քան նախկիններին։ Այս պահին ես փաստեր արձանագրեմ, որպեսզի դրվատանքի կամ պարսավանքի խոսքեր չանչեմ, այս պահին Կոտայքի մարզում կառուցվում և հիմնանորոգվում է շուրջ 10 մանկապարտեզներ, 3 խոշոր համայնքներում 0-ից է կառուցվում մանկապարտեզները։ Կոտայքի մարզում կառուցվում արդեն նախագծային փուլը մտել 2 նոր մոդուլային դպրոցի շենքեր, ինչպես նաև սեսմիկ ռիսկի նվազման ծրագրի շրջանակներում բյուջետային բյուջեի միջոցներով ևս 2 խոշորագույն դպրոցներից ևս 2-ը հարազդար Եվապոլյանում պետք է ամբողջովին քանդի նոր դպրոցներ կառուցել, այսինքն առնվազն գոնե հանրակրթական ոլորտի, նախադպրոցական դասակցության ոլորտի 15-16 շենք շինությունների կառուցման մասին են խոսքը, ինչպես նաև շուրջ 6 մշակույթի տներ այս պահին դարձյալ սուբվենցիոն ծրագրով կառուցվում են։ Կոտայքի մարզում այս տարի աննախադեպ ծավալող միջհամայնքային և ներհամայնքային բակային տարածքի կառուցման աշխատանքներ են կատարվել,